Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 129 պրիմ հոդվածի առաջին մասի համաձայն առանց ԱՊԿ կտրոնը սահմանված տեղում փակցնելու Հայաստանի Հանրապետության տարածքում տրանսպորտային միջոց վարելը առաջացնում է տուգանքի նշանակում 10,000 ՀՀ դրամի չափով։ Նույն հոդվածի երկրորդ մասի համաձայն կեղծված չգործող կամ այլ տրանսպորտային միջոցի համար դրված ԱՊԿ կտրոնով Հայաստանի Հանրապետության տարածքում ընդհանուր օգտագործման ավտոմոբիլային ճանապարհներով տրանսպորտային միջոց վարելը առաջացնում է տուգանքի նշանակում 150,000 ՀՀ դրամի չափով։ Վարորդը, որը վարչական տուգանք նշանակելու պահին ունի կնքված ԱՊԱ պայմանագիր և ԱՊԱ կտրոն, չի կարող 150,000 դրամի չափով վարչական տուգանքի ենթարկվել չգործող ԱՊԱ կտրոնը երթևեկելու համար, այլ կարող է տուգանվել ԱՊԱ կտրոնը սահմանված տեղում չփակցնելու համար 10,000 դրամի չափով։